Առավոտ վավերցին։ Ադրբեջանցիների կրակոցներից են արթնացել ներքին հանդի բնակիչները։ Բնակելի տուն է վնասել թշնամին։ Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակն ասում է, տուժածներ չկան։ Տուժելն էլ ոնց է լինում, պետք է սպանեին, որ տուժած համարվեինք։ Ցավին հումոր խառնելով հարցնում են Սահմանամերձ գյուղի բնակիչները։ Որ ասենք չենք վախենում, դա մի քիչ բան կլինի, էլի որ էլի ապարտոնից չվախեցած։ Դա մի քիչ կարող խեք չունենաս, որ ասես ես չեմ վախենում։ Ուղղակի վախով ապրել են ներքին հանդում կենսաձև են դարձրել։ 44 օրյա պատերազմից հետո հայ-ադրբեջանական շփման գիծը գյուղի տարածք է մտել։ Անունով շփման գիծը։ Ադրբեջանցիները հայկական բնակավայրերում շփումներ չեն փնտրում, վախ են տարածում, որ թողնեն գնանք, գյուղերը դատարկվեն, իրենց ցով անեն, ասում են մարդիկ։ Ինձ քանի տարի է մենք սովոր ենք, էլի կրակոցներ, երկու անգամ ենք կրակել, երեք Ներքին հանդի այս տղամարդու հետ մեր զրույցից պարզում ենք, որ թշնամին կրակել է ոչ միայն հունիսի 20-ին, հունիսի 19-ին էլ արևը դեռ չծագած, արթնացել են ադրբեջանցիների կրակոցներից։ Էլի նույն ժամին, էլի 5:20 էլի այդ սահմանների։ Միայն թե Հայաստանի պաշտպանության նախարարությունը հունիսի 19-ի կրակոցների մասին ոչինչ չի ասում։ Ոչ մի բան։ Ներքին հանդի բնակիչները նկատում են վերջին 2 օրերից առաջ 1 ամիս, գուցե մի քիչ ավելի, հանդարտված էր թշնամին։ Հայկական դիրքերի ու գյուղերի ուղղությամբ չէին կրակում, անգամ ականներ չէին պայթեցնում իրենցով արած հայկական տարածքներում։ Երևի մի 20 օր այդ մինեկն չէին պայթում։ Ոչ կրակել է, ոչ մինա, բայց նորից էլ ոնց որ էլի սկսեց։ Այսինքն այդ դադարը մի տեսակ նենց հույս էր տալիս, որ կարողա դադարեցնեն։ Հա։ Բայց փաստորեն եկավ, ստացվեց, որ էլի շարունակում են։ Էլի։ Հետո որ մի քիչ եկար, արդեն սկսել են մեծ զենքերով խփել, այդպես էլի ինչ ասել։ Ինչու է նորից ագրեսիվացել թշնամին, փամփշտակալը հայկական գյուղի վրա դատարկելով։ Ներքին հանդում ասում են, սադրող որևէ բան ոչ հայ գյուղացին է արել, ոչ էլ սահմանապահը։ Չեմ կարող դեռ բաներ ասել, թե ինչով է պայմանավորված, ինչով չի պայմանավորված։ Գուցե Հայաստանի Թուրքիայում խաղաղություն փնտրող ղեկավարին են հասկացնում, փնտրտուքները ձուր են, խաղաղության պայմանագիրը փուչ։ Թուրքիայի փոքր եղբայրը չի հրաժարվելու արևելյան Հայաստանի հաշվին արևմտյան Ադրբեջան կառուցելու իր ծրագրից։ Ինչ իմանանք, չի բացառում։ Արփիս Քեսյան, Անիղանդիլյան, Հայլուր։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինը իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք, ամենակարևորը, ամենահրատապն ու հետաքրքիրը։